Կարամ բա գամ։ Հագաք։ Հրեշտակներն են, պատրաստվում են արդեն, սիրունանում են։ Էլ ավելի են ուզում սիրունանան։ Հերիք ա սիրունանաս, հերիք ա։ Հա՞։ Հերիք չի սիրունանաս։ Երևի։ Հա։ Լավ։ Լավ ես։ Հա։ Հա։ Գնացինք։ Սիրելիներս, ողջույն։ Հրեշտակներին տանում ենք, որ հրեշտակների դերում լինեն։ Այս կողմն ես նստե։ Բարև ձեզ։ Ինչ ես, Շուշ ջան։ Լավ, կարևորը հասցրինք։ Կարևորը։ Մի հատ էսենց բարևեմ։ Սիրելիներս, ողջույն։ Հույսով եմ բոլորդ լավ եք։ Մենք շատ լավ ենք։ Հրեշտակների հետ ենք այսօր։ Հետա Դավիթ ասում էր, մամա, դու էլ ես գնում, ասում եմ, հա։ Բա դու ինչ ես գնում, ասի, գնում եմ վիդեո անեմ։ Ասի, բա վլոգ անեմ, որ հետո նայես։ Չէ, չասեց կա։ Հեշտ պրծանք։ Գնանք տեսնենք մեր հրեշտակների պարը։ Չէ, հիմա գնում ենք եկեղեցի, մուտքը հրեշտակներով, սենց մտնում են եկեղեցի, մկրտության արարողությունն ա լինելու։ Դրանից հետո, չէ, դրանից առաջ երևի ֆոտոներ կանեք, չէ՞։ Շուշանի ձեռքի աշխատանքն ա, այս սիրուն հրեշտակը։ Նվիրում ես երեխեքին։ Քանի հոգի են, երկու, մի երեխա է, ա, մի երեխա։ Աղջիկա։ Շատ սիրուն է սարը։ Հրեշտակների կողմից մի փոքրիկ նվեր։ Ասա, Ես էլ մամայից ես, ես գործել եմ մամայից ես։ Այ մամաս գործում է, բայց ես չեմ Հա, փորձել չէ, երբեք, ես չէ։ շատ եմ փոքրուց երեխա եմ։ Միշտ կվերցնեք, սե դու ես էլ են եմ։ Ինչքան պես գործել ու բանը խմբարներ կար, կեշտ եմ։ Բա, ապրես, շատ սիրուն է։ Սա էլ նվեր փոքրիկին։ Դա։ Շատ սիրուն է։ Այս սիրուն աղջիկն է, իրականունքն է այսօր։ Ներին հանեք, հանեք։ Տուր ես մեկ մեջ ես բռնեմ սրակ։ Մի հատ սենց պահի։ Վաու։ Նվարդ, հիշում ես, որ ես ու դու էինք հագնում։ Սպասի մի հատ էս պահը սենց նկարեմ հեռախոսով։ Բա, հո հեշտ չի հրեշտակի դերը տանել այս սենց զոհողությունները։ Նայ, շատ ձիգ չլինի, որովհետև հետո որ շատ ձիգ է ալնում, ցավացնում է։ Քիչ ճմռթվել է թևերը։ Հələ։ Հələ հետ գնա։ Просто բացվի, թող վաղ չէ։ Հա, հա, դուր սև բան պետք չի, հրեշտակը սև գույնը չի սիրում։ Շատ լավն եք, շատ։ Մենակ այս բաները մեկ ճմուկ կդի։ Ծալվածները պիտի այդպես դեպի հետ ծալի։ Մի հատ սենց պտույտ արեք ձեռք, սենց որ ձեր թևիկները շարժվի։ Թռեք օդ իջեք։ Հա, թռեք վեր իջեք ցած։ Տեսեք, հարմար է ամեն ինչ։ Մնանք զարմացած։ Հա։ Ça va? Juste quand on pose, faudrait qu'on fasse gaffe de se décaler un peu pour pas Avec quoi? Avec les ailes. C'est le moment où on tourne alors qu'ils sont par terre. Et juste, voilà, un pas, ça devrait suffire. Այսպես բան, նոր մյուս անգամ սպես պիտի հագցնենք, որ Հա, տես, ծռվել է։ Կարևոր մասը, չէ՞։ Հա, վերևն է։ Համ էլ քամին էլ կտան գրվի, հա։ Հա, լավ է, լավ է։ Ես ուղղակի խոսքեր չունեմ, շատ սիրուն եք։ Վաու։ Իսկական հրեշտակներ, երկու հրեշտակ։ Ոյ, ես մեկը լավ չէի պահել։ Մի հատ նայեմ։ Տեսնես էս ովքեր են էս հրեշտակները։ Էս քամին էլ սենց տալիս ա, ձեր թևերը շարժվում ա, շատ բնական հրեշտակներ եք։ Պարապեք, պարապեք։ Դու նկարում ես։ Բայց այնտեղ Երևան է։ Հա։ Արեք էս կողմ, աղջիկներ ջան։ Ոնց չկա, դու նկարի, ավելի լավ։ Ոչինչ, իրանք հեսա կգնան։ Կանգնած են նորմալ։ Լավ, всё, կանգնեք։ Սկսեք։ Մենք պատրաստ ենք, նկարում ենք ձեզ։ Պարի փորձն են անում։ Սուրբ Սարգիս եկեղեցին ա մեր հայ առաքելական։ Այսօր առավոտը պատարագ էր։ Հիմա էլ կնունք։ Սուրբ Մկրտություն։ Նանսից են, չէ՞, գալիս։ Հա, Նանսից գալիս են, որպեսզի իրանց երեխաներին կնքեն։ Չէ, երեխային, մեկ աղջիկ ա։ Vas-y, maintenant on court vers elle et je referme la caméra. Մի փոքր երեխու ձեռքը կանգնես ու նայ իրան, լավ։ Ձեռքն կբռնես, այ էս ձեռքը, հա, այ ձեռքը Անպայման։ Իմ աղջիկան, իմ աղջիկ, ասես պինդ պահի, որ գնանք, դե գնացեք։ Փոքր հրեշտակներ էլ ունենք։ Հիմա ուզում եք ֆոտոսեսիա անենք ձեր հետ։ Չգիտեմ, բայց վիդեո չկա, վիդեոյի կերպում որ չկա, պետք չէ սկսել։ Ելեք։ Դե ֆրացեք ինձ նայեք։ Հա։ Ասեք ես մտնեմ, երեխեք։ Ճանապարհ, ճանապարհ, ճանապարհ։ Մի քայլ էլ առաջ եկեք, մտեք, այդպես։ Ասեք վերադասեք։ Իրանից։ Եկեք, երեխեք, եկեք։ Հրեշտակներ եկան։ Որ նրանք ճակատը օրհնելու ժամանակ երեխան մի իմաստություն է Աստծուց ստանում, եւ այդպես բոլորը։ Ես անշուշտ ամեն բացատրությունները պիտի ձեզ տամ հենց արարողության ընթացքին, որից հետո երրորդ խորհուրդը, երբ մկրտվող անձը դառնալով քրիստոնյա, սուրբ հաղորդություն է ստանում ինքը։ Սուրբ հաղորդություն դա նշանակում է ընդունում է Քրիստոսին, որովհետև վերջին ընթրիքի ժամանակ Քրիստոս ասեց. «Սա իմ մարմինն է», հացը վերցնելով, գինին վերցնելով ասեց. «Սա իմ մարմինն է, և իմ հիշատակի համար երբ որ սա կատարեք, ով որ ուտի դրանից, ինձ ընդունած կլինի իր մեջ, ուրեմն ես կլինեմ իր մեջ, ինքը կլինի իմ մեջ»։ Սանահայրը, սանիկի հայրը, նայած, սանամայրը։ Ուրեմն այս բոլոր բացատրությունը տրվեց, որպեսզի մեզ համար մի քիչ հստակ լինի, թե ինչ է նշանակում մկրտությունը և ինչ արարողական կարգով այն պիտի զարգանա։ Եվ ձեզ ուրիշ հպակի կողմից Մարիամ Աստվածածնին տված ավետիսին, թե դու պիտի հղիանաս և պիտի ծնես մի որդի, որի անունը պիտի լինի Էմանուել, որ նշանակում է Աստուծո օծյալը։ Եվ հավատում ենք Քրիստոսի ծննդյանը, մկրտությանը, չարչարանքներին, խաչելությանը, երեքօրյա թաղումին, հարությանը, աստվածապես երկինք բարձրանալուն համբարձմանը, Հոր աջ կողմը նստելուն և ահեղ ու փառավոր երկրորդ գալուստին, խոստովանում և հավատում, ալելույա, օրդի, խաղաղություն ամենեցուն, և ընդ հոգւոյդ քում երկյուղածութեամբ նուարուղ, Սրբոյ Աւետարանիս Յիսուսի Քրիստոսի, որ ըստ Մատթէոսի, փառք քեզ Տէր Աստուած մեր, որ օծում է, ասէ Աստուած։ Իսկ 11 աշակերտները գնացին Գալիլեա այն լեռը, ուր Քրիստոս հարությունից հետո նրա հետ պիտի տեսնվեին, որ նշանակում է օրհնում եմ քո բերանը։ Բերանը ինչի համար է։ Երկու գործողության՝ ուտելու և խոսելու։ Ճիշտ է։ Ուրեմն մի հատ մեծ գույն խելացի մարդ կար, անունը Պլատոն էր, ասում էր. «Խոսիր և ասեմ ով ես դու, որովհետև եթե դու խելացի էիր խոսում, ինքը ասում էր, ա, դու խելացի աղջիկ ես, իրոք կարող ես Ֆրանսիայի պրեզիդենտը դառնալ»։ Բայց եթե սկսում էինք մի տարօրինակ բաներ ասել, ասում էր, ա, գնա, հա, քեզ հետ խոսելու բան չունեմ։ Ուրեմն դու պիտի իմանաս, որ ուտելը կարևոր է այնքան, որ մարմինը ապրի, գոյատևի, բայց կարևոր է ինչ է բերանիցդ դուրս գալիս, որպեսզի դու արժեք ստանաս։ Այսինքն պիտի իմանաս ինչ ես ասում, ինչու ես ասում և ինչի համար ես ասում։ Եղա՞վ անուշիկ աղջիկ, բաց հիմա ձեռքերը։ Երեսից չեն հարվածում, չեն խփում, հետևից են խփում, որ դու իրեն չտեսնես։ Ուրեմն, եթե չար մարդիկ ուզենան քեզ հետևից խփեն, այս սուրբ և կանաչ մեռոնը քեզ պահպան պիտի լինի։ Եղա՞վ, արի ոտքերդ հիմա դնեմ։ Ուրեմն այս ոտքերով, Մարիամ ջան, պետք է գնաս դպրոց, հետո գնալու ես համալսարան, հետո գնալու ես սովորելու Սորբոն, Օքսֆորդ, որպեսզի իրոք կարողանաս պրեզիդենտը դառնաս, էս երկրի։ Իմ հույսը դու ես, իմացիր, որ դու պիտի փոխես ամենը։ Եվ ես կուզենամ, որ այդ բոլորը կարողանաս իրականացնել։ Այս ոտքերը միայն այն ճանապարհի համար է, որը քեզ կառաջնորդի ճշմարտության ճանապարհով։ Քրիստոս մի հատ խոսք ուներ, ասում էր. «Դուք գիտեք, որ ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը»։ Ուրեմն, եթե մենք ուզում ենք կյանքի ճիշտ ճանապարհով գնանք, պետք է հետևենք Քրիստոսի բարի խոսքերին։ Կեցցէ Տէր ժողովուրդս քո, և օրհնեա ժառանգությունս քո, հովեա և բարձրացո սոսա, այսուհետ մինչև յաւիտեան։ Զի քո արքայություն և զօրություն և փառք։ կեանքը յաւիտենից։ Ամէն։ Վերջացավ Սուրբ Կնունքի արարողությունը, մեր հրեշտակները սիրուն կանգնած են դեռ։ Բոլոր ուզում են հրեշտակների հետ նկարվել։ Ով չի ուզենա նկարվել սենց հրեշտակների հետ։ Լավ էր ձեր մամաների հետ։ Ո՞ւր էր էս երեխեքի մամաները։ Շուշ աշկիշ, աշկիշ դու էս երեխուն պիտի տանենք, հա։ Կուտաս մեզի։ Չէ։ Մեր տունը սիրուն ապեր կա, գիտես։ Շատ սիրունացնում են հրեշտակները ֆոտոները։ Ապրեն մեր հրեշտակները, շատ սիրուն էիք։ Հա, իրոք, հա։ Ապրեք։ Ո՞վ չի ուզում։ Գնում ենք։ Հա, հրեշտակ, Ո՞ւր ես, ինչ խաբկանք է։ Թևերը հանեցին։ Մենք էլ գիտենք, իսկական հրեշտակներ եք, փաստորեն սարքած էր, թևերը հանեցին, դնում են մեքենայի մեջ, ես ամբողջը խաբար եմ տալիս, էլի։ Հրեշտակներ են։ Էսի կարող են չխոլը վրեն դնեի, որ թափ լինի։ Ինչ ունի։ Հասանք։ Եկել ենք Ոսկեվազ ռեստորանային համալիրը, կհիշեք, նախորդ վլոգում Նունեի հետ եկել էինք, լավաշ էինք պատվիրել։ Իրանցից ենք միշտ լավաշը վերցնում։ Եւ ասացի, չէ, որ միջոցառումներ էլ են այստեղ մարդիկ անցկացնում։ Սպասում ենք մուտքի բացմանը, որ հրեշտակները մտնեն արդեն։ Տեսնենք ոնց են զարդարել տները։ Տեղ էլ է Սեյրան, հա։ Շատ սիրուն զարդարել են։ Երեխեք ո՞վ ա զարդարել։ Բանը, տիկին Նայլեն։ Չէ, դանա զարդարել։ Զարդարել է։ Հա։ Բայց կարող է ձեր հարսանիքը Հայաստանում։ Լավ է։ Ուրեմն պետք է Հայաստան գնա, զարդարի Հայաստանում ու թող սիրու զարդարի։ Փակվում է։ Հա, ես թիթեռն էի տեսել սենց բացովի։ Ես տոնածառի վրա էի տեսել, որ սենց թիթեռները զարդարում են, բայց էս իմ քիչ մեծ է, տոնածառի լինի ոնց որ ավելի նուրբ էր, չէ՞։ Հա։ Մի հատ սեղանները նկարենք, տեսնենք ինչ ա հյուրասիրել Ալվարդը։ Սենց առիթի դեպքում հարմար տեղ ա, սիրուն, ոչ շատ մեծ, ոչ փոքր։ Նորից հագեք հրեշտակներ ձեր թևեր։ Տես ով ա զանգում ինձ։ Հրեշտակները։ Բա հրեշտակները պետքա փայլեն, բա ինչ։ Երեխեք, պատրաստ եք արդեն։ Հա։ Հեսա մի երկու րոպեից արդեն մտնում են։ Հոգեպես պատրաստ եք, երեխեք։ Հա։ Տա, գալիս ենք, հետո ֆռում ենք, հետո մի հատ էլ ենք կոմ ենք ֆռում։ Հա, չեք կենանք։ Մենք ստեղ մատ փորձենք։ Ոնց ստեղ ուզում եք մատ փորձենք։ Արի, հա։ Վրազ մեջ։ Ուրեմն հիշեք, չգնաք այնտեղ խայտառակել։ Հա, ես էլ աստեղ նկարում եմ ժողովրդի մոտ խայտառակ կլնեք։ Չէ, չէ, խայտառակ չենք լինի, էդի հաստատեցի։ Հա, օքեյ։ Հա, ոչինչ, ներսը չեմ։ Այդ նա ուտում են, ոչ մեկ ձեզ չի նայ ժողովուրդը, զբաղված են ուտելով։ Արեցինք, ça on sait le début, c'est bon. Droite, gauche, on tourne. Droite, gauche, gauche, droite, on tourne. Droite, gauche, on tourne. Gauche, droite, on tourne. Да. On prend. Trois fois. Սրանով նկարեմ։ Դե ասեք Ստրասբուրգի հայեր, եթե ձեր առիթներին հրեշտակներ պետք լինի, անպայման դիմում եք մեզ։ Abonnez-vous. Մի հատ Instagram-ը ցույց տուր։ French show. Ասի, երևում է, Ծննդատնից դուրս գրվել։ Մատերնիտեի դուրս գրում։ Հա։ Յուրաքանչյուր առիթ, ասենք, հարսանիք, նշանդրեք։ Ինչ կցանկանաք, շուտինգների համար, եթե կցանկանաք։ Այո, մի խոսքով Instagram-ը տեսաք, գրանցվեք, հետևեք և դիմեք։ Այսօրվա ուրախ տոնական երեկոյի կապակցությամբ այսօր բոլորդ երկար ճանապարհ եք անցել ի պատիվ այսօրվա ուրախ տոնական երեկոյի համար։ Ի սրտե ողջունում եմ բոլորիդ, ասելով ձեր բոլորի գալը բարի լինի։ Եվ միտքս արտահայտեմ այսպես. այսօր հունիսի 14-ին 2026 թվականին հավաքվել ենք Ոսկեվազ ռեստորանային համալիրի այս տոնական դահլիճում ի պատիվ մեր Գեղամի և Մելինեի երեսկու Մարիամի Սուրբ Մկրտության տոնի կապակցությամբ։ Ի սրտե ողջունում եմ բոլորիդ, միացան ողջունել այսօրվա ուրախ տոնական երեկոյի համար։ Եվ իսկ հիմա եկեք այդ բարձր ծափողջույններով դիմավորենք մեր մկրտված հայ քրիստոնյա Մարիամիկի ծնողներին։ Զորությունը սուրբը թող բարին ապրի սրտերում ձեր ամեն օր, Աստծո աչքը ամեն օր, թող ամուր ձեր սուրբ տունը շնորհավոր, Աստծո աչքը ամեն պահպանի ամեն չարից հեռու տանի, լայ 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 լայ, լայ լայ ամուր պահի ու պահպանի ամեն չարից հեռու տանի։ Ոնց որ պրծնելու վրա է։ Պրծավ։ Հարգելի հյուրեր, եթե նեղություն չի, բարձր ծափահարություններ մեր երեսկու հրեշտակների համար, որոնք ավելի գեղեցկացրեցին այսօրվա ուրախ տոնական օրը։ Դե եւս մեկ անգամ Մարիամի ջան, Սուրբ Մկրտությունը շնորհավոր լինի, Գեղամ ջան, Մելինե ջան, աչքերդ լույս լինի, թող Աստծո օրհնությունը ձեզանից անպակաս, ձեր զավակից, Քավոր ջան և Քավորակին ջան, շնորհավորում ենք ձեզ եւս մեկ անգամ, ասելով բոլորիդ աչքերը լույս լինի։ Իսկ հիմա ոնց որ հիմա է հրավառությունը լինելու, թե քիչ անց։ Հիմա չէ։ Սա մի հատ նկարվեմ։ Նկարում ես վլոգ։ Մուզիկա բան չի գնում, չէ։ Դվրեն հարազատներս, մի հատ էլ ծափողջույններով սիրով այս հիշարժան պահի համար մեր փոքրիկ Մարիամիկի մկրտության տոնի համար փոքրիկ գեղեցիկ անակնկալ հրավառություն։ Ձեր աղջիկն ա, էս իր արվեց իրար նորից։ Վերջ, հրեշտակներից գոհ են, բոլորս գոհ ենք, գնացինք, այո, աշխատանքը վերջացավ։ Հրեշտակների աշխատանքը Հա, երեկոն ավարտեց, հա։ Պրծավ մեր բենեֆիսը։ Բենեֆիսը վերջ։ Էլի կլինենք։ Իրուն փաթեթավորեք, որ չփչանա մեր հրեշտակների թևերը։ Հա։ Մեկ էլ սպասենք հաջորդ անգամ, հա։ Թարս էր, թարս դրիք։ Ինչ իրարանցում ա, էս ինչ իրարանցում ա։ Դե հրեշտակներ վերջում հաջող եք անում ժողովրդին։ Ձեր խոսքը վերջին ասում եք ու գնում ենք տներով։ Եկեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առ, միկրոֆոնը տալիս եմ քեզ։ Ասեք ձեր տպավորությունները, հրեշտակներ, ինչպիսի տպավորություններ էր։ Շատ ուրախ եք։ Սպասում եք։ Սպասում ենք, որ նորից կանչեն։ Okay։ Լսեցիք։ Դիմեք հրեշտակներին, ստենց շոուին, որպիսի ձեր տոնը գեղեցկացնեն այս գեղեցկուհիները։ Դե լավ մնացեք։ Abonnez-vous, likez, commentez éventuellement. Անպայման։ Ու տենց բան։ Պարտաժե վիդեոն։ Ձեզ լավ օր, ապրեք։ Ձեզ էլ հրեշտակներ ջան։ Բարի օր բոլորիդ, լավ մնացեք։ Բոլորիդ շատ սիրում ենք։ Պակա։ Ավաքի։ Քշի Սեյրան ջան, գնացինք։ Լավ էր շատ։ Հա, հետաքրքիր էր, չէ՞։ Հա։ Փոփոխություն էր, էլի, սենց շատ հետաքրքիր պահեր ունեցանք, գեղեցիկ էր։ Հիմա Դավիթը արդեն անհամբեր սպասում է մեզ։ Հա, հա, հա։ Էրիկ չի նվարդնա, մի հատ է մաման։ Էլ քո հետ вообще չի խոսա, Սեյրան։ Բա մի խոսքով գնացինք։